առաջի պատերազմը։ Եվ հիրավի անհայտ կորածների խնդիրներին մենք առնչվել ենք Հայաստանի պետությունը հենց Ղարաբաղյան առաջի պատերազմի հետևանքով։ Եվ լիովին տեղին է հետևյալ հարցը, իսկ արդյոք համարժեք հետևություններ արեց Հայաստանի Հանրապետությունը հանձինս իր իշխանությունների, թե ինչպիսին այլևս չպետք է լինի պետության մոտեցումը իր քաղաքացիների հանդեպ եւ մասնավորապես անհայտ կորածների։ Սա համարում եմ անկյունակարային, որի հիման վրա մնացած բոլոր այդ պահանջները իմ կարծիքով կունենան նաեւ հիմնավոր բացատրություն։ Չգիտեմ, գուցե անհայտ կորածների թիվն էր առաջի Ղարաբաղյան առաջի պատերազմի ժամանակ քիչ եւ քանակի առումով այդքան նշանակություն չտրվեց։ Հիմա էլ իհարկե եթե դիտարկենք, ասենք թե 243 հոգի, որը տատանվում էր, հա, սկզբում ավելի շատ, հետո փոխվեց։ Բայց խնդիրը իմ համոզմամբ քանակի մեջ չպետք է դիտարկվի։ Մեկ հոգի լինի, ապա մեկ հոգու առջև պետությունը ունի պարտավորություն։ Իսկ պետությունը ինչպես պետք է իր պարտավորությունը կատարի։ Այստեղ նշվում է եւ Կարմիր խաչի տեսանյութում էլ անհայտ կորածների հարազատների թիվ 1 այս պահին խնդիրը դա տեղեկատվության հայթայթումն է։ Մենք բազմիցս նշել ենք եւ դա տարբեր քննարկումներում, տարբեր հանդիպումներում, մեր հայտարարություններով, որ անհայտ կորածների խնդիրներով պետք է զբաղվի մասնագիտացված, առանձնացված պետական մարմին։ Չի կարող Պաշտպանության նախարարության ստորաբաժանումը զբաղվի անհայտ կորածների հարցերով, որտեղ ակնհայտորեն կա շահերի բախում, որտեղ կարող են անհայտ կորած զինծառայողի անհետանալու հանգամանքների, ճակատագրի հետ կապված այնպիսի մի ինֆորմացիայի կամ տեղեկության կամ այնպիսի խնդիրների առնչվել, որոնք առնչվեն մեկ այլ զինվորական, ասենք թե պատասխանատու անձանց։ Եվ սա առաջի կարևոր հանգամանքը, որ պետությունը իր պարտավորությունը գիտակցելու, որ ինչու համար է անհրաժեշտ անհայտ կորածի այդ տեղեկատվական բյուրոն կամ կոմիտեին կամ համապատասխան մարմինը, այդպես էլ չգիտակցվեց։ Ես նույնիսկ ավելին կարող եմ ասել։ Հաշվի առնելով Ղարաբաղյան առաջի պատերազմի այդ դառը փորձը, պետությունը չգիտակցեց իր պարտասխանատվությունը քաղաքացիների առջև այն իմաստով, որ ջանքեր չգործադրվեց պատերազմը, որպեսզի պատերազմ չլինի, որովհետև պատերազմի հետևանքով տուժածներ են ի հայտ գալիս, չէ՞։ Գերիներ, զոհվածներ, տեղահանվածներ, անհայտ կորածներ։ Արդյոք պատշաճ ջանքեր գործադրվեցին, որպեսզի մենք չունենանք այս խնդիրները, որի հետ հիմա հերթական անգամ առնչվում ենք։ Սա առանձին թվում է թե թեմա է, բայց իմ կարծիքով սա նույնպես պետք է օրակարգում պահել։ Իսկ հիմա ասեմ հանգամանքների ուսումնասիրությանը։ Տեսեք, որպեսզի մենք որևէ պահանջ ներկայացնենք, թե միջազգային ատյաններում, թե հակառակորդ կողմին, մենք պետք է պատշաճ օբյեկտիվ ուսումնասիրենք անհետանալու հանգամանքները։ Ինչու՞ համար, որտեղ ինչ հանգամանքներում է մարդը անհետ կորել, որտեղ սա շատ որոշիչ նշանակություն ունի հետագայում նրա ճակատագրի ուղղությամբ փնտրելու աշխատանքներ կատարել, իրականացնելու եւ նաեւ պահանջները ըստ հասիաթիրոջ ուղարկելու, որտեղ ես կարող է եւ լինել անհայտ կորելու այնպիսի հանգամանքներ, դա Ղարաբաղյան առաջի պատերազմի փորձն է ցույց տալիս, որ այդ պահանջները պետք է ներկայացնել ոչ թե հակառակորդ կողմին, այլ մեր պաշտպանության գերատեսչությանը, օրինակի համար, հա։ Երկրորդը կա արդյոք աշխատանք, այսինքն հանգամանքներից հետո, հա, այս հանգամանքների ուղղությամբ աշխատանքների մասին ես կարող եմ ասել չի իրականացվում։ DNT ուրեմն անալիզի տվյալները դրանք ամենաանհրաժեշտ ու նվազագույնն են, բայց դա դեռ վերջնական չի, հա, որտեղ դրանք նույնականացման, այսինքն արդեն հայտնաբերված մասունքների ուրեմն կամ դիակի նույնականացման նպատակ ունի, միջոցն է, բայց հանգամանքները բոլորին այլ։
կա աշխատանք հակառակորդ կողմի հետ, հակամարտության մեջ ներգրաված մյուս կողմի հետ։ Սա նույնպես հայտնի չէ, որտեվ չկա ուղղակի կոնտակտ, ես ինչքան հասկանում եմ։ Այն բանը, ուրեմն կապերը, որ կան երրակողմ համաձայն հայտարարության ներողություն, այդ հայտարարության շրջանակներում ցավոք սրտի այնտեղի մեզ համար հայտնի չէ նույնիսկ ռազմագերիների վերադարձի հարցը, որը այդ հայտարարության կետերից մեկն էր, դրա ուղղությամբ ինչ քայլեր են կատարվում, դրա մասին ընդհանրապես տեղեկություն չունենք, պատկերացրեք, որ անհայտ կորածների մասին ընդհանրապես չի նշված այդ հայտարարության մեջ եւ չգիտենք էլ ընդհանրապես այդ ուղղությամբ կա ուրեմն համագործակցություն, ասեմ, թե ինֆորմացիոն փոխանակում կամ ջանքեր, հա, որովհետեւ սա ամբողջությամբ մարդասիրական խնդիր է, սա կոնֆլիկտի, պատերազմի, քաղաքական կարգավորումից դուրս պետք է դիտարկվի։ Դեպ ասեմ, որ երկար տարիներ անհայտ կորածների խնդիրը ցավոք սրտի հենց դիտարկվում է եւ այսօր մենք տեսնում ենք, որ դիտարկվում է քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Այսինքն քաղաքական նպատակներով է շահարկվում այս խնդիրը, թե ռազմագերին եւ թե անհայտ կորածների։ Մենք շատ խնդիրներ ենք արձանագրում, ընդհանուր միջև եւ սա էլ է տեղավորվում այդ պետության պատասխանատվության կամ պարտավորության իրականացման մեջ, հա, այսինքն ինչքանով են դասեր քաղել մեր պետությունը Ղարաբաղյան առաջի պատերազմի արդյունքների կամ այդ դժվարների խնդիրների հիման վրա։ Ասենք անհայտ կորածի ֆինանսական պարտավորությունը ամենապրիմիտիվ, բայց որը շատ որոշակի է։ Ֆինանսական պարտավորությունների հետ կապված ինչպես է կարգավորվելու հարցը։ Ես նկատում եմ վարկային պարտավորություններ կան, դրանք ենթանենք ինքը երաշխավոր է կամ ինքն է անմիջապես վերցել։ Ինչպես է այդ խնդիրները լուծվում, չէ՞, վերջնաշուտ սա այն քաղաքացիական կյանքում սովորական իրավիճակը չէ։ Աշխատանքային մենք ունենք նաև այդպիսի ահազանգեր, երբ որ ասենք նույնը իհարկե մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչը կասի, արդեն ռազմագերի գերության մեջ գտնվող անձի աշխատանքային, հա, պայմանագրերի հետ կապված հարց է, աշխատանքային պարտավորությունների եւ բնականաբար նա չի կարող կատարել, բայց միաժամանակ աշխատավարձի պահպանում ընտանիքի համար որոշակի եւ կարեւոր նշանակություն ունի։ Այսինքն սոցիալական, աշխատանքային, ֆինանսական պարտավորությունների մի բուժ խնդիր։ Մենք չենք տեսնում համալիր, ես առնվազն քանի որ մենք իրականացնում ենք փաստահավաք առաքելություն անհայտ կորածների ընտանիքների ներկայացուցիչների հետ հենց այն նպատակով, որպեսզի բացահայտենք, թե ինչպիսին է պետության կողմից պարտավորության կատարման վիճակը, ես արձանագրում եմ, որ հոգեբանական այդ վերականգնողական աշխատանքը անհայտ կորածների հարազատների հետ ընդհանրապես կարող եմ ասել, որ չի իրականացվում։ Այդ մարդիկ միայնակ են մնում իրենց այդ մտածմունքների, հոգսերի հետ եւ պարզ է, որ նրանց պետք է հոգեբանական արժանացություն եւ այստեղ նույնպես պետությունը ունի իր պարտավորությունը, բայց չկա իրավական որևիցե չէ կարգավորում, որ սա որպես պետության պարտավորություն լուծում ունենա։ Եվ այս առումով էր, որ անհայտ կորածի մասին օրենքի շրջանակներում այս մի ամբողջ շարք ուրեմն խնդիրները, թե անհետանալու հանգամանքների, թե նրանց նույնականացման, գտնվելու վայրի, ճակատագրի մասին տեղեկություններ ձեռք բերելու, ընտանիքների սոցիալական, ֆինանսական, առողջապահական, կրթական մի ամբողջ համալիր այս խնդիրներին լուծում տալը պետք է լիներ օրենքով եւ դրանով պետք է զբաղվեր մասնագիտացված մարմին, օրենքի ուժով։ Եվ եթե գոնե դասերը չքաղեցին, որ չունենանք հերթական անգամ այս դժվարները, հանձինս սպանվածների, զոհերի, ուրեմն անհայտ կորածների եւ ռազմագերիների, ապա առնվազն գոնե ունենայինք պատրաստված կառույցը 18 թվականից հետո Թավշյա հեղափոխությունից հետո այս հարցը վերստին մենք բարձրացրեցինք, որովհետեւ նախկին ժամանակահատվածում դա համարեցին ոչ նպատակահարմար։ Բայց ցավոք սրտի միայն եղավ մեկ քննարկում, ուրեմն փետրվարին էր նշվել են։ Բայց վերստին մենք տեսանք, որ ասենք օրինակ պետաիրավական հանձնաժողովի նախագահը, որը նորից վերընտրվել է, հստակ ունի բացասական վերաբերմունք այդ օրենքի ընդունման վերաբերյալ։ Ինչով է հիմնավորվում։ Դա պետք է իրան հարցնել։ Ես ուղղակի սովորական մարդկային, ասենք ասեմ, տրամաբանության մեջ չի տեղավորվում նման մերժումը։ Ես հասկանում եմ, որ նախկիները մերժում էին, ենթադրենք պատասխանատվություն այդ բանը չկար մարդ քաղաքացիների առջև, եթե լիներ
այլ բնույթի քաղաքականություն կներ, օրենքը շուտվանից կընդունեին, հա, ինչպես նշեցի 10 թվականից, բայց երբ որ Թավշյա հեղափոխությունից ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ Քոչեսյանն է իրան նման կերպ պահում, հա, կներեք դա արդեն ուզում եմ հասկանալ դա քաղաքական դիրքորոշման արդյունք է, թե դա ուղղակի մի հատ անձի, ասենք թե դիրքորոշման հետևանք է, որովհետև բոլոր դեպքերում ազգային ժողովի պատգամավոր Նազելի Բաղդասարյանը խթանեց եւ նախաձեռնեց այդ քննարկումը։ Հիմա այս արտահերթ ընտրություններից հետո, երբ որ արդեն ձևավորված է, մենք իհարկե վերստին օրակարգ ենք վերադարձնելու եւ բայց բնականաբար այս պահին հրատապ խնդիրներ կան, որոնց մասին մենք բարձրաձայնում ենք, որոնք լուծում են պահանջում եւ ստիպված ենք այդ հրատապ խնդիրները լուծել իրավական կարգավորումների բացակայության պայմաններում, հա, մեխանիզմների բացակայության պայմաններում, բարեխղճության, հիմա կառավարությունը որոշում է կայացրել, ասենք անհայտ կորածների ընտանիքներին ամսական ինչ-որ 300,000-ական դրամով հաօգնություն, բայց դա մինչև երբ, ասենք թե պահ կգա, ասենք թե դա արդյոք կշարունակվի, թե չի շարունակվի, այսինքն մենք չպետք է հույսներս դնենք բարեխղճության վրա, այլ պետք է դնենք պարտասխանատվությունը ամրագրող իրավական հիմքի, այն է օրենքի հիման վրա։ Սա է ամբողջ վիճակը։ Փաստորեն, եթե այսպես ամփոփենք, հա, օրինագծի հետ կապված խնդիրը, շարունակում են ոչ հրատապ համարել, թեև որոշակի քննարկումներ եղան 2021-ին, այդուհանդերձ նորընտիր խորհրդարանը դեռ չի անդրադարձել։ Նորընտիր խորհրդարանի արժեվ դեռևս չենք հնարավոր չի եղել այդ հարցը բարձրացնել, դրանք զբաղված էին իրենց հանձնաժողովների ձևավորման եւ փոխադարձ հարաբերությունների կարգավորման հարցով, բայց շատ հետաքրքիր միտք հղացրեցիք ձեր հարցով։ Հիմա խորհրդարանում բոլոր նրանք են, ովքեր որ այդ օրենքի նախագծի հետ առնչվել են նախկինում։ Այնպես որ հիմա բոլորը մեկտեղված են եւ շատ հետաքրքիր կլիներ իմանալ այդ բոլոր, հա, նախկին իշխանությունների, ներկա իշխանությունների դիրքորոշումը այս օրենքի ընդունման կամ այդ օրինական իրավական կարգավորման վերաբերյալ։ Բոլոր դեպքերում ես ասեմ, որ խոսքը վերաբերում միայն Վլադիմիր Վարդանյանին, բայց քաղաքական որոշում դեռևս չկարողացանք հասնել դրան, որովհետև արտահերթ ընտրությունների արդեն փուլ անցանք։ Շատ լավ,